Ադիս Աբեբայից Նայրոբի թռիչքն իրականացնող եթովպական ավիաուղիների օթանավը ռադարների էկրաններից անհետացավ ոտ բարձրանալուց 6 րոպե անց։ Ավելի ուշ Քենիայի վարչապետն իր Թվիտերյան էջում հաստատեց, Boeing 737-ը կործանվել է, բոլոր 149 ուղևորներն ու անձնակազմի 8 անդամները զոհվել են։ Օթանավում եղել են առնվազն 35 երկրի քաղաքացիներ, ընդգծում եմ առնվազն, քանի որ երկուսի ինքնությունը չենք պարզել։ Երկուշաբթի Քենիայում ՍՔՕ օրը 1 րոպե լրությամբ զոհերի հիշատակն են հարգել նաև Նայրոբիում շրջակա միջավայրի պաշտպանությանը նվիրված ՄԱԿ-ի ամենամյա կոնֆերանսի մասնակիցները։ Կոնֆերանսին ներկա չէր մի բանախոս, որն ուշացել էր չարաբաստիկ թռիչքից ու ողջ մնացել։ Աբու Դաբիում 1 այլ ավիափոխադրողի թերությունն օգնել է, որ ողջ մնա նաև այս ուղևորը։ Դուբայից պետք է մեկնեի Ադիս Աբեբա, որտեղից էլ Նայրոբի, բայց Էմիրատներում ուշացման պատճառով բաց թողեցի թռիչքը։ Հաջորդ թռիչքը ճիշտ ժամանակին էր, բայց օթանավն ոտ չէր բարձրանում։ Մեզ չէին ասում, որն է պատճառը, ավելի ուշ հայտնեցին ողբերգության մասին։ Զոհերի մեջ 3 ռուսաստանցի կա, ահա ռուսուիքի վերջին լայվը Թվիտերում։ Вообще, мы наконец-то добрались до лета. Передавай всем привет зимним. 4-րդ ավիահսկան 1960-ականներից միլիոնավոր ուղևորներ է տեղափոխել։ Boeing 737-ը տասնամյակներ շարունակ գլխավորել է ամենաապահով օթանավերի ռեյտինգային ցուցակը, բայց 4-րդ սերնդի 737 Max-ի ռեյտինգը կտրուկ ընկավ 5 ամիս առաջ տեղի ունեցած նմանատիպ աղետից հետո։ Ճակարտայից մեկնած Boeing-ը թռիչքից 5 րոպե անց կործանվեց Ինդոնեզիայի ափերի մոտ, բոլոր 189 ուղևորները զոհվեցին։ Օթաչուները մեղադրում են ամերիկան արտադրողներին, քանի որ նրանք նախապես չէին սովորեցրել օգտվել նոր ավտոմատացված համակարգից։ Այս ֆոնին Չինաստանի քաղավիացիի ղեկավարությունը հրահանգել է դադարեցնել Boeing 737-ի շահագործումն ու գործակցությունը չինական ավիափոխադրողների հետ։ Ուղևորների անվտանգությունն ապահովելու նպատակով նույնն արեցին Մեծ Բրիտանիան ու Եթովպական ավիաուղիները։ Boeing-ն էլ չղարկել է նորագույն Boeing 777X մոդելի շնորհանդեսը, այն նախատեսված էր մարտի 13-ին Եթովպիայում։ Կանեղազարյան, Ժամլատվական։